Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստական Լրերի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Արևմտյան Հայաստանի զավակները՝ Աշոտ Խուլյան, Պեկոր։ Արևմտյան Հայաստանի հայերու հարցին շուրջ։ Արցախը չի եղել եւ չի եղել Ադրբեջանի կազմին մեջ։ ԱՏՄ ժողովրդին կամքը, Արցախի նախագահի ուղերձը։ ԱՄՆ-ի միջազգային սարկազման գործակալության մեջ մտահոգիչ են անվանված Արցախի մեջ տիրող վիճակը։ Հանրային քննարկում ջավախքի խնդիրներու վերաբերյալ։ Ադրբեջանի իշխանությունները անցակետ տեղադրած են Փերձորի ճանապարհին։ Ձանով պատասխանատվություն կրելով ապօրինի շրջափակման և թաթայինի փչերը չկատարելու համար։ Հայաստանի Հանրապետության արտգործ նախարար։ Մայիսի 25-27-ը անցկացվելու է Գիրքի Երևանյան միջազգային 6-րդ փառատոնը։ Աշոտ Մայագի Ղուլյանը, Ասկոլկա Բեկոր ծնվել է Բաքվին մեջ 1959 թվականի հոկտեմբեր 6-ին։ 1975 թվականի Ղուլյաների ընտանիքը տեղափոխվի Ստեփանակերտ, որտեղ եւ կավարտե 8-րդ դասարանը։ Իսկ 1985-86 թվականներու ուստարուն թիվ 1 միջնակարգ երեկոյան դպրոցը։ 1977-79 թվականներին ծառայերը խորհրդային բանակին շարքերուն մեջ։ 1985 թվականին կամուստանա կունենա 3 որդի՝ Արթուր, Համայակ, Բեգոր։ 1981 թվականին, երբ սկսավ Արցախի կառավարը բանակին առաջին զորամասերու կազմավորումը, անոր առաջարկվեց գլխավորել առաջին գումարտակ, որուն կորիզը հենց յուր չոկատներ։ Աշոտը մասնակցել է Արցախ մղված մարտերու մեծ մասին՝ Ասկերան, Հադրուտ, Շահումյան, Վերինշեն, Բուզլուխ, Մանաշիտ, Մալիբեկու, Խոճալու, Կրկժան, Լեսնո, Քարինտակ, Շուշի, Փերձոր, Մարտակերտ, Կուսապատ, Մաղավուս, Սրխավենդ, Օրթա, Գյունեփայա, Դրմբոն։ Ղուլյանը շտված անձնավորությունները փնացին սիմվորական, առաջամարտիկ, նախաձեռնող, համարձակ, վճռական, խիզախ ու հնարամիտ։ Անոր հրամանատարական տաղանդը փայլեց հատկապես 1992 թվականին Շուշիի ռազմագործողության իրականումի ժամանակ։ Առաջին գումարտակը Փեկորի գլխավորությամբ առաջինը կմտնե հայկական քերյալ քաղաքը եւ սկիզբ կտնե անոր ազատագրումին։ 1992 թվականի հուլիսի 27-ին Երևանի Հանրապետական հիվանդանոցին մեջ Արմենակ Աբրահամյանը հանդիպեց Աշոտ Խուլյանին Մարտակերտի շրջանի մարտական գործողություններին վիրավորված։ 1992 թվականի օգոստոս 24-ի դրամփոն գյուղ ազատագրումին համար մղված մարտը վերջին է եղավ։ Այս անգամ գնդակը մահացու էր։ Հայերենի մատուցած ծառայություններու համար պարգևատրվել է հետ մահու մարտական խաչ առաջին աստիճանի եւ ոսկե արծիվ շքանշաններով։ Աժանացել է Արցախին հերոս կոչումին։ Մշակութային սորանկության վայրերում միտումնավոր ոչնչացումը պատերազմի ընթացքին եւ ԱԴԿ-ի հետ իրականացվող հանցագործություն է։ Պատմությունը ցույց կտա, որ այլոց պատկանող քաղաքական արժեքներն ու կատմամբ անհանդուրժողականության ցանկացած դրսևորում մշակութային կամ քրոնական ժառանգության միտումնավոր վնաս հասցնելը կամ ոչնչացնելը դատապարտելու հաստատուն վճռականությամբ մշակութային ժառանգության վայրերու թիրախավորումը հատկապես պատերազմական իրավիճակին խստորեն արգելված է շարք ու միջազգային համաձայնագրերուն մեջ։ Սիրիայի միջև Աֆղանստան, Մալիից միջև Եմեն, մենք ականատես եղած ենք համարտկային արժեք ներգրավող մշակութային ժառանգության ոչնչացումին, որը բազմաթիվ դեպքերում հնարավոր չի եղել վերականգնել։ Ցավոք, հայկական կողմի այն փնդումները եւ ապացույցները, որ Բաքվի իշխանության մասնավորապես Նախիջևանի տարածքին մեջ ոչ պատերազմական իրավիճակին համակարգած կերպով տարիներ շարունակ ոչնչացներ հայկական պատմամշակութային ժառանգությունը, միջազգային հեղինակավոր կազմակերպությունների կողմեն ադրբեջանական իշխանությունների ազգ քաղաքականությունը ադպեսալ կոշտ արձականքի եւ քննատականի շարժանացավ։ Իսկ ոչնչացված հուշարձաններու թիվը կազմեր ավելի քան 89 միջնադարյան եկեղեցի, 5840 խաչքար եւ 22000 տաբանակար։ Հիշեցնենք, որ այս գործով միայն Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանն է սկսած դատավարություն ընդդեմ Ադրբեջանի մարդու իրավունքներու եվրոպական թաթարանին մեջ։ Արցախը չի եղել եւ չի լա Ադրբեջանի կազմի մեջ, քանի որ ԱՏՄ ժողովրդի կամքն է, շեշտել է Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը, կոչնելով արցախցիներին չվհատվել։ Ողջունելով Արցախի ազգային ժողովի հայտարարությունը, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմեն հնչեցված մտքերով վերաբերյալ կընդգծեմ, որ մեզի համար անընդունելի է Արցախի Հանրապետության ինքնիշխանությունը մեր ժողովրդի ինքնիշխանության իրավունքը եւ ադրերիացումի փաստնանտեսող ցանկացած հայտարարություն եւ փաստաթուղթ։ Յուրուղերձի մեջ հայտարարած է Արցախի նախագահը։ Ըստ անոր, տարագիր հայությունը Հայաստանի Հանրապետությանը պահանջելու է կորցնական քայլեր Արցախի ինքնորոշման իրավունքի եւ անվտանգության երաշխավորման ուղղությամբ։
Արեհ Քարությունյանը թիմերը նաև Հայաստանի Հանրապետության իշխանություններում ծառան պահմանալ Արցախը Ադրբեջանի գազի մեջ ճանչնալու որևէ գործողություն է եւ հատարություն է, հավատալի մնալով ներպետական միջազգային փաստաթուղթերով ստանձնած պարտավորություններով։ Ռուսաստանի Թաշնության իշխանություններում եւ անցամ Ռուսաստանի Թաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին Արեհ Քարությունյանը կոչ կնե ապահովել նոյեմբեր 9-ի երակողմ հայտարարությամբ ստանձնած պարտավորությունները։ Ադրբեջանի ժողովրդին ու իշխանություններուն վերջ տալ Արցախի ժողովրդի հանդեպ ադելության եւ ցեղասպանական քաղաքականությանը, պատրաստ լալ իրավես ընդունել ժողովուրդների իրավահավասարության սկզբունքը եւ Արցախի հանդեպ բնիկ հայ ժողովրդի դիտողությունը իրավունքները։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը մեկ անգամ ևս կհիշեցնե, որ Արցախը բնիկ ժողովուրդը դեռևս 1991 թվականին է օգտագործել իր ինքնորոշման իրավունքը միջազգային բոլոր նորմերին համապատասխան և ստացավ յուր բաժանումը խորհրդային սոցիալիստական հանրապետությունների միութենը Արցախի ողջ տարածքով հանդերձ։ Թարագեր հայությունը չէ, որ պետք է պահանջի արցախցիների ինքնորոշումը և անվտանգության երաշխիքներ, այլ հենց ինքը Արցախը կառավարությունը ժողովուրդը տեր կանգնելով յուրանց իրավունքներուն, ընդհուպ միջև ինքնաբաժանման իրավունքի կիրառումը ուղղակի դիմելով Արևմտյան Հայաստանի, որոնն անբաժանելու մասն կկազմի կառավարության ու համայն հայությանը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության Եվրոպայի եւ Եվրասիա հարցերով ղեկավարի օգնական Էրին Մաքին մտահոգիչ է անվանել Արցախին դերող իրավիճակը։ Մաքին այս մասին խոսած է Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայացուցիչներու պալատի արտաքին հարաբերությունների ու ենթահանձնաժողովին լսումներու ժամանակ։ Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանին մեջ իրավիճակը կշարունակե լուրջ մտահոգություն պատճառել։ Պերթորի ճանապարհի արգելափակումին հետևանքով Արցախի քաղաքացիները զրկված են կամ սահմանափակումներով կարող են օգտվել կենսական ծառայություններին, բուժօգնությանը եւ հիմնական ապրանքներին, ասած է Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ղեկավարին օգնականը։ Բայց այն որ Պերթորի ճանապարհի արգելափակումն ու ապօրինի անցագետի տեղադրումը հումանիտար ճգնաժամ առաջացուցել է Արցախին մեջ, այլև ատորով խախտել է Արցախին մեջ ապրող բնիկներու իրավունքները։ Պերթորի հայկական բնակավայրը, որը վերջին ժամանակաշրջանին բռնազատվեց Ադրբեջանի կողմեն, ինչեն հետ սկսան տարածքի սադրանքներ շփման գծին ողջ երկանքով։ Մայիսի 23-ին սոցիալական արդարության կենտրոն հասարակական գազմագերպություն նախաքաղաքին մեջ անցկացուց հանրային քննարկում Չավախքի շրջանի քիչող հայացքներ ու ցայները ներքև են թեմայով։ Հանդիպումն անցավ ախլակալակի մեծահասակների կրթության կենտրոնին մեջ։ Հանդիպումի նպատակն է քննադատային անդրադառնալ նորագույն պատմության մեջ Չավախքին հետ կապված քերակշռող զրույցներու ու քաղաքականությանը, ինչպես նաև քննարկել վերջին տարիներում շրջանին սկսած սոցիալական փոխությունները։ Հետազոտողները Քեթևան Էփաձեն, Աննա Տիվաձեն, Ալիսա Բաքրաձեն, Չավախք երկու հետազոտություն անցկացուցած են Չավախքի հայերու ինքնության վերաբերյալ։ Տասնյակ հազարավոր մարդիկ կորցուցել են իրանց քաղաքացիությունը եւ չեն կարող վերականգնել այն։ Ադոր համար անոնք պետք է համապատասխան քննություն հանձնեն, համապատասխան գումար ծախսեն։ Երկրորդ հարցը հողերու խնդիրն է, մենք յուրաքանչյուրս 2500 հող ունենք, նշեց սոցիալական արդարության կենտրոնի աշխատակից Տիգրան Թարզյանը։ Փորձագետներ են Քերթի Էփաձեն նշեց, որ կենտրոնական իշխանությունների կողմ ենք քերակշռել քաղաքացիությանը գտնամ չափազանց նեղ մոտեցումը, ինչը բավարար չէ հասարակության մեջ փոքրամասնություններու լիարժեք ներգրավման նպատակին հասնելու համար։ Երիտասարդությունը կկարծե, որ պետական լեզվի իմացությունը բավարար չէ քաղաքացիության ընկալումին համար։ Անոնք ցանկանան բարձրագույն կրթություն ստանալու հնարավորություն, վրաց լեզուն ուսումնասիրելու ավելի շատ ռեսուրսներ ունենալ, հավասար միջավայրին մեջ ապրելու հնարավորություն ունենալ։ Անոնց համար շատ հաճ են այն կարծատիպերը, որոնք հոյություն ունին Չավախքի հայերու նկատմամբ, մեկնաբանեց նա։ Չավախքի հայերու նկատմամբ քերակշռող կարծատիպերու պատճառը ըստ Քեթի Էփաձեի Վրաստանին համար լարված 1980-ական թվականներն են եւ տարածքային հակամարտությունների ֆոնին առաջացած էթնիկ ազգայնականությունը։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը բազմիցս անդարձ է կատարել, որ Չավախքը գտնի Արևմտյան Հայաստանի պետական տարածքին մեջ։ Հիշեցնենք, որ Չավախքեցիները ոչ թե ազգային փոքրամասնություն են Չավախքին մեջ, այլ բնիկ ժողովուրդ են եւ ունին բնիկներին հատուկ բոլոր իրավունքները, ադ թվի նաեւ քաղաքացիություն ստանալու իրավունք, իբրև Չավախքին մեջ ծնված բնիկներ։ 1990-ական թվականներում Վրաստանի մեջ փուն դրած ազգայնականություն չի կարող որոշիչ դեր խաղալ Չավախքեցիներու ճակատագրին համար։ Միջազգային բոլոր նորմերով անոնք իրավունք ունին վերականգնելու իրանց իրավունքները իրավական հավասար միջավայրին մեջ ապրելու համար։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը պատրաստ է Չավախքեցիների առաջինից թիմում փողոքին բարագային ստանձնել անոնց իրավունքներու պաշտպանի թերը միջազգային ատյաններու մեջ։
Մայիսի 23-ին Հայաստանի Հանրապետության Արտգոս նախարարի տեղակալ Վահե Գևորգյանը մասնակցել եւ ելույթ է ունեցել միավորված ազգերու կազմակերպության անվտանգության խորհրդի բաց քննարկումին՝ զինված հագամարտությունների ու քաղաքացիական անձանց պաշտպանությունը օրակարգի կետի ներքո, որը կնախագահել Շվեյցարիայի համատեղչության նախագահ Ալեն Բերսեն։ Այս մասին հայտնած է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերու նախարարությունը։ Ելույթին արտաքին գործերի նախարարի տեղակալը կալվելով Շնևի համացանակիներու եւ Ադոնց լրացուցիչ արձանագրությունների լիարժեք ու առանց նախաբայմանների իրականացումը ընդգծել է միավորված ազգերու կազմակերպության անվտանգության խորհրդի առանցքային տերը միջազգային մարդասիրական իրավունքի ամբողջ պարտավորությունների իրականացումը երաշխավորելու հարցին մեջ։ Անթարնալով 6 ամսեն ավել շարունակվող Արցախի շրջափակումին եւ ատոր մարդասիրական հետևանքներին Վահե Գևորգյանը նշել է, որի հեջուկս արդարադատության միջազգային դատարանի իրավական փարտադիր ուժ ունեցող վճիռի Ադրբեջանի իշխանությունները անցագետ տեղադրել են Փերթորի ճանապարհին, ատարով պատասխանատվություն գրելով ապօրինի շրջափակման ու դատարանի վճիռը չկատարելու համար։ Նախարարի տեղակալը ընդգծել է, որ Ադրբեջանը շարունակաբար կխոչընդոտի հագամարտության հետ ուժած բանակցության կենսական կարիքները, հոգալուն ուղված գործողություններուն և միջազգային հնարավոր չի եղել երաշխավորել միավորված ազգերու կազմակերպության և յուր գործակալությունների ներգրավումն Արցախի մեջ։ Շեշտվել է, որ հայատացության և ալատացության խորացումին ուղված քաղաքականությամբ ուղեկցող այս բոլոր ապօրինի գործողությունները կբացահայտեն փակվի իշխանությունների ցեղասպան մտադրությունները և վերջնական նպատակը Արցախի բնիկ ազգաբնակության ամբողջական էթնիկ ստումը։ Նախարարի տեղակալը հույս է հայտնած, որ միավորված ազգերու կազմակերպության անվտանգության խորհուրդը, որպես միջազգային խաղաղության և անվտանգության համար պատասխանատու առաջնային մարմին, յուր մանդատին համահունչ կշարունակեն ներգրավված լալ ազ հարցին մեջ։ Երաշխավորելու քաղաքական բնակչության արժանապատվությունը, անվտանգությունը և մարդու հիմնարար իրավունքները, ասված է հաղորդագրության մեջ։ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության աջակցությամբ կմեկնարկի Գիրքի Երևանյան միջազգային 6-րդ փառատոնը։ Անտեղի ունենալու է մայիսի 25-ին 27-ը Քափեր Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնին մեջ։ Փառատոնին մասնակցելու են շուրջ 40 հրատարակչություններ, քրավաճառներ և մշակութային կազմակերպություններ, 50-ից ավելի քրողներ, քննադատներ, թարգմանիչներ, ոլորտի այլ մասնագետներ Հայաստանն, Ռուսաստանն, Լեհաստանն, Իտալիան, Գերմանիան և Հունաստանն։ 3 օրերու ընթացքում տեղի ունենալու է 25 միջոցառում՝ հայերեն, ռուսերեն և անգլերեն։ Բոլոր միջոցառումների մուտքն ազատ է։ Գիրքի Երևանյան միջազգային փառատոնը Հայաստանի մեջ քրեականության և քրահրադարակչության ոլորտին ամենամեծ պետական ծրագիրն է, և որը կիրականացնեն 2017 թվականին, կասվի հաղորդագրության մեջ։ Լուրերու ավարտին կունկնդրինք Աշուխ Հավասիի եղնիկին պես ծուռ մի աշե ժողովրդական երգը Գրիգոր Սաֆարյանի կատարմամբ։ Մացեք, բարյավ։ Anjele sătalaie, vați-vați carmi la daie, n-ai vați cățirul nafic, că-l fiți dar nu balaie. N-ai vați cățirul nafic, că-l fiți dar nu balaie. Ghevnichii pe surmi așezi în un geam, ceaieți dăzdumi m-așezi în un geam. Ghevnichii pe surmi așezi în un geam, ceaieți dăzdumi m-așezi în un geam.